Պարոն նախագահ, ահա ամփոփելով ընտրական պրոցեսը, ինչ զգացում ունեք այսօր, երբ փաստացի ձեր բոլոր կանխատեսումները, ձեր գործընկերներին ուղղված ձեր զգուշացումները ընտրական պրոցեսի վերաբերյալ իրականություն են դարձել, ինչ եք կարծում, օրինակ, ձեր առաջարկած օրակարգը, իմփիչմենտը այլ հանգրվանի կբերեր։ Ես դրա համար ուրախ չեմ։ Եվ հիմա չեմ կարծում, որ իմաստ ունի դրա մասին խոսել։ Հիմա քաղաքական այն ուժերը, ովքեր անցել են խորհրդարան, այսինքն ում սատարել է մեր ժողովուրդը այդ չափով, նրանք պիտի որոշում կայացնեն, եւ մենք բոլորս պետք է այդ որոշմանը ենթարկվենք, մենք բոլորս պետք է այդ որոշումները իրականացնենք։ Իսկ ինչ հնարավորություն եք տեսնում այդ ուժերի համար, այս պահին, այս փուլում, այս համատեքստում։ Շատ տարբերակներ չկան, կամ մանդատները ստանում են, գնում են խորհրդարան, կամ հրաժարվում են մանդատներից։ Այդ երկու ձևերի մեջ, երկու ելքերի մեջ կան եւ առավելություններ, կան եւ բացասական կողմեր, բայց խնդիրը ձև ընտրելը չի, խնդիրը հստակ ռազմավարություն ունենալն է։ Երկու ձևով էլ կարելի է հասնել հաջողության։ Մի հստակեցում էլ կներեք, իհարկե, փողոցի օրակարգը այսօր իրատեսական է։ Փողոցը միշտ էլ օգտակար է։ Կարող է իրավիճակ փոխել այս փուլում։ Չգիտեմ, դա կախված է ոչ միայն մեզանից, դա կախված է, նորից եմ կրկնում, այն ուժերից, ովքեր ստացել են բավականաչափ մեծ սատարում մեր ժողովրդի կողմից։ Պարոն նախագահ, ընդհանուր առմամբ ինչպես կգնահատեք անցկացված ընտրությունները, ինչ դիտարկումներ ունեք դուք։ Կարծում եմ, որ մեկի համար գաղտնիք չի, որ եւ նախընտրական փուլում, եւ քվեարկության օրը տեղի են ունեցել մասսայական խախտումներ, եւ կարծում եմ, որ եթե մենք, օրինակ, 17 թվականին անցկացնեինք այսպիսի ընտրություններ, ապա եվրոպական դիտորդները անպայման կֆիքսեին հետեւյալ նախադասությունը, որ եւ նախընտրական փուլում, եւ քվեարկության օրը ընտրություններն անցել են համատարած խախտումներով։ Բայց ես չեմ ակնկալում, որ հիմա այդ դիտորդները այդպիսի արձանագրում կանեն, հասկանալի պատճառներով չէ, որովհետեւ այդ նախընտրական փուլում իրենց քաղաքական ղեկավարները ամբողջական սատարում են հայտնել այսօրվա իշխանություններին, եւ կարծում եմ, դա այդ մարդկանց կաշկանդի։ Ամեն դեպքում արձանագրումները արվել են, նշվել են նաև վարչական ռեսուրսի օգտագործման Այդ մի բան է, երբ որ, ասինքն, թեթև տենց նշում են, այդ էլ չէին կարող ընդհանրապես չնշել, որովհետև դե շատ ակնհայտ էր, էլի։ Իմ ասած ձևակերպումը դա այն ձևակերպումն է, որ ընդհանրապես դիտորդները տալիս են վատ ընտրությունների։ Իսկ վերահաշվարկը առհասարակ ինչ-որ իրավիճակ կարող է փոխել։ Այո, ես վստահ եմ, որ վերահաշվարկի արդյունքում Բարգավաճ Հայաստանը կստանա մանդատներ, իսկ եթե չէ, ապա անհասկանալի կլինի։ Պարոն նախագահ, Հանրապետական կուսակցությունը պատրաստ է փողոցային պայքարի։ Հանրապետական կուսակցությունը, նորից եմ ասում, պատրաստ է մշտապես սատարել այն քաղաքական ուժերին, ովքեր ստացել են մեր ժողովրդի քվեն բավականաչափ մեծ չափերով։ Պարոն նախագահ, Նիկոլ Փաշինյանը դեմ էր ձեր երրորդ անգամ ընտրվելուն, եւ այսօր արդեն երրորդ անգամ տեսանք, որ նա ընտրվեց։ Այս մասով ձեր գնահատականը։ Նախ ես երրորդ անգամ չեմ ընտրվել։ Երրորդ ժամկետին։ Երրորդ ժամկետ չեմ ընտրվել, որովհետև ես երկու ժամկետ եկել եմ, եղել եմ հանրապետության նախագահ, երրորդ ժամկետ դա նախագահի ժամկետ չէ, դա իրենց կողմից հնարված քարոզչական թեզ էր։ Եվ չեմ կարծում, որ ինքն էլ է հիմա երրորդ ժամկետ ընտրվում, որովհետև նախկին երկու ընտրությունները եղել են ոնց արտահերթ։ Այնպես որ երրորդ ժամկետի խնդիր չկա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։